Այնինչ Եվրոպայի մտքին է, ԵԺԿ-ի շուրթերին է։ Ամենահայտնի քաղաքական կառույցի ֆենոմենը հենց դա է։ Մի կողմից կուսակցությունների ոչ պաշտոնական դաշինք է, մյուս կողմից ամբողջ Եվրոպան է ներկայացված։ Ժողովրդավարական ուժերի ժողովրդական այս միությունն ընդունում է սուր հայտարարություն, որը ճիշտ է ճունի կիրարկման ուժ, բայց պարարտող է ստեղծում հենց այդ հայտարարությունը հղումանելու համար։ Այս շաբաթը, որ Եվրոպայի ժողովրդական կուսակցությունն ընդունեց հայոց ցեղասպանությունը դատապարտող եւ Թուրքիային քննադատող աննախադեպ սուր բանաձև։ Այս բանաձևով եվրոպացիները մի քանի խնդիր լուծեցին։ Մի կողմից Հայաստանին ցույց տվեցին, որ ինչպիսին է իրենց անկեղծ իրական վերաբերմունքը հայոց ցեղասպանության նկատմամբ, մյուս կողմից կարողացան Էրդողանին կրկին ցույց տալ իրենց վերաբերմունքը, չէ՞ որ ժամանակին Թուրքիայի նախագահի գլխավոր ազգուսակցությունը փորձում էր անդամագրվել ԵԺԿ-ին, փորձեց ու դադարեցրեց։ ԵԺԿ-ն օգտագործեց պատե առիթը եւ այս բանաձևով հիշեցրեց՝ դու ուղղակի չես կարող խցկվել եվրոպական ժողովուրդների ընտանիք։ Դրա համար քաղաքական փորձաշրջան պիտի անցնես։ Այդ փորձաշրջանն էլ ամփոփվեց հայտարարության երկու էջերում։ Թե ինչպես, պատմում է Զորափարոյանը, նա այս շաբաթ Բրյուսելում էր։ Եվրոպայի ժողովրդական կուսակցության քաղաքական համաժողովի հայոց ցեղասպանությունը դատապարտող խիստ ձևակերպումներով բանաձևը իսկական շոկաթերապիա է իր պատմությունն ուրացող Թուրքիայի համար։ Հիմա վստահ կարելի ասել, եվրոպական քրիստոնյա դեմոկրատական արժեքներ կրող գրեթե բոլոր կուսակցությունները ճանաչել ու ավելին դատապարտել են մեծ եղերնը։ Հայկական կուսակցությունների միասնական ճակատը Եվրոպայում աննախադեպ հաղթանակ տարավ։ 78 եվրոպական կուսակցությունների ներկայացուցիչներ իրենց այն ասացին հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևին։ Սա արդեն հայտնի է, ինչպես եղավ մանրամասն ու հերթով ցեղասպանության ճանաչման եվրոպական բանաձևը։ Մինչև քաղաքական համաժողովը ԵԺԿ գրասենյակում քարտուղարությունը աշխատում էր արտահերթ։ Գրեթե ամբողջ գիշեր գրասենյակի թափանցիկ պատուհաններից այն կողմ ԵԺԿ-ականները վեր ու վար էին անում մինչև առավոտ։ Ակնհայտ էր, որ պատրաստվում են աննախադեպ իրադարձության։ ԵԺԿ-ն միավորում է եվրոպական 78 կուսակցություն, հիմնականում իշխող 15 երկրների ղեկավարների կուսակցություններ ԵԺԿ-ի անդամ են, այդ թվում Եվրոպայի ամենաակտիվ քաղաքական գործիչներից մեկի Անգելա Մերկելի կուսակցությունը։ Բացի այդ, այն միավորում է տասնյակ ընդդիմադիր լիդերների, այդ թվում Ֆրանսիայի նախկին նախագահ Նիկոլա Սարկոզիին։ Կուսակցականները տարին մի քանի անգամ հավաքվում են Բրյուսելում ու քննարկում Եվրոպայի առաջիկա անելիքները։ Այս անգամ քաղաքական համաժողովի համար ԵԺԿ-ն ընտրել է Բավարիայի ներկայացուցչության շենքը։ Ներքին լուրերի համաձայն ընտրությունը պայմանավորված է անվտանգության նկատառումներով։ Ֆրանսիայի եւ Բելգիայի ահաբեկչություններից հետո Եվրոպան ավելի զգուշավոր է դարձել։ Սա Բավարիայի ներկայացուցչությունն է Եվրամիությունում, քիչ հետո այստեղ կմեկնարկի Եվրոպայի ժողովրդական կուսակցության քաղաքական համաժողովը, որի ընթացքում կքննարկեն առաջիկա անելիքները Եվրոպայի, բայց սա մեզ համար, Հայաստանի համար հատկապես կարևոր է այն առումով, որ այստեղ Հայաստանի 3 կուսակցությունները, որոնք Եվրոպայի ժողովրդական կուսակցության անդամ են, ներկայացրել են մի նախագիծ, որով պետք է դատապարտեն հայոց ցեղասպանությունը։ 2011 թվականից դեֆակտո 2012 թվականի փետրվարից դե յուրե հայկական 3 կուսակցություններ ՀՀԿ-ն, ՕԵԿ-ն ու ժառանգությունը դարձան ԵԺԿ անդամ։ Չնայած կուսակցությունների քաղաքական տարաձայնություններին ԵԺԿ-ն երբեմն կարողանում է միավորել նույնիսկ հայկական երիակին։ Հունվարին Ռաֆի Հովանիսյանը փորձում էր հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձև անցկացնել։ Պարզվեց, հանրապետականը նույնպես աշխատում է այդպիսի բանաձևի վրա եւ որոշվեց վերջնահաշվարկում միավորել ջանքերն ու միասնական ճակատով հանդես գալ։ Ոչ միայն բանաձևը, այլև բանաձևի անցկացման մարտավարությունն են մշակել միասին։ Բանաձևի մեջ դուք կգտնեք ցեղասպանության հետ առնչվող բոլոր հարցերի հայկական մոտեցումների լուծումների տեսակետները։ Առաջարկվող բանաձևը 10 կետից էր բաղկացած ու հիմնված էր համահայկական հռչակագրի վրա։ Հատկապես 4-րդ կետում հայկական կուսակցություններն առաջարկում են կոչ անել Թուրքիային, որ այն հետևի հետպատերազմյան Գերմանիայի օրինակին, պատասխանատվություն կրի անցյալի համար եւ փոխհատուցի։ Քննարկումներից հետո փաստաթղթում կարող էին փոփոխություններ արվել, բայց նույնիսկ բանաձևի վերնագրի ընդունումն արդեն հայկական կողմը կարող էր հաջողություն համարել։ Կարող է լինել տարբեր տեսակետներ ինչ-ինչ ձևակերպումների վերաբերյալ, որոնք առաջնային չեն, սակայն նպատակը, խնդիրը ընդհանրական է բոլորի համար եւ այդպես էլ պետք է լինի։ Քաղաքական համաժողովից մի քանի ամիս առաջ հայկական ճակատը հանդիպումներ էր ունեցել առանձին երկրների ու կուսակցությունների ներկայացուցիչների հետ, համոզել, փաստել, պարզաբանել ու ապացուցել հայոց ցեղասպանության փաստը։ Համաժողովի առաջին օրը պատվիրակները առանձին անհատական հանդիպումներ էին ունենում ու պատրաստվում երկրորդ օրվան, երբ նախատեսված էր քննարկումն ու քվեարկությունը։ Thank you.
Հայկական երյակը Բավարիայի ներկայացուցչություն մտավ վստահ։ Ռաֆի Հովանեսյանը երյակին միացավ ներսում դալիճի դռների մոտ։ Արմեն Աշոտյանը ԵԺԿ դրոշմով գրիչների օրակարգերի կողքին տեսանելի վայրում դրեց եվրոպատվիրակների համար նախատեսված հայոց ցեղասպանությունը խորհրդանշող անմոռուկներն ու բուկլետները։ Մի քանի վայրկյան անց քաղաքական համաժողովի դռները փակվեցին ու լռություն տիրեց։ Հենց այստեղ փակ դռների հետ ում քիչ առաջ մեկնարկեց Եվրոպայի ժողովրդական կուսակցության քաղաքական համաժողովը, այստեղ հայկական երյակը ներկայացրել է հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձև, որը հենց հիմա քննարկվում է։ Համատարած լռությունը խախտեց հանրապետական կուսակցության պատվիրակ Արմեն Աշոտյանը։ Մոտ 20 րոպե անց նա դալիճից դուրս եկավ ու հայտարարեց, որ հայկական բանաձևն ընդունվել է միաձայն ու գրեթե առանց խմբագրման։ Բանաձևն ընդունվեց գրեթե ամբողջությամբ, բացառությամբ մեկ կետի, որի հետ կապված մենք ընդունեցինք մեր եվրոպացի գործընկերների առաջարկությունը եւ այդ կետը դուրս եկավ բանաձևից։ Հայկական 3 կուսակցությունների համատեղ փաստաթղթի 10 կետերից, որոնք ճանաչում, դատապարտում ու պահանջում են արդարություն, պահպանվեց 9-ը։ Տեքստը հիմնականում մնաց այնպես, ինչպես ներկայացրել էր հայկական միասնական ճակատը։ Բայց մնաց հիմնական դատապարտումը, ճանաչումը, գոչը Թուրքիայում, որ հետ պատերազմը Գերմանիայի օրինակով ինքը արերեսվի պատմության հետ հադուցի և ճշմարտության միջոցով հասնի հաշտեցման հայ ժողովրդի հետ։ Փաստաթուղթը ընդունվեց միաձայն, ոչ մի պատվիրակ հայկական ցեղասպանության բանաձևի մասով որևէ առարկություն չունեցավ, հակահայկական ելույթներ նույնպես չեղան։ Նախագիծը դարձավ որոշում և սա խիստ կարևոր եւս տեղության ամբողջությամբ դարձավ որոշում, այն բոլոր կետերը, որոնք ներկայացված էին, որոնք հետ կապված նաև աշխատանքեր տալվել, այս կետերը դարձան իրականություն։ Արտակ Զաքարյանը բանաձևի ընդունումից անմիջապես հետո հույս հայտնեց, որ սա կարող է արձագանքել քաղաքական տարբեր հարթակներում ու միջազգային կառույցներում։ ԵԺԿ-ն որպես պահպանողական քրիստոնեա-դեմոկրատական արժեքային համակարգի կրող քաղաքական կառույց բնականաբար չէր կարող անուշադիր լինել այդ երևույթների նկատմամբ, և պատահական չի, որ բանաձևն էլ հենց այդպես վերդարված է հայոց ցեղասպանությունը և եվրոպական արժեքային համակարգը։ Բանաձևի ընդունումը կարող է դոմինոյի էֆեկտով եվրոպական երկրներում մեկը մյուսի հետևից հաղթանակներ բերել։ Հարցը կարող է մտնել նույնիսկ եվրոպական խորհրդարան։ Եվրոպայի ժողովրդական կուսակցությունում հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևը կարող է դառնալ մայր փաստաթուղթ տարբեր երկրների համար։ Եվրոպայի տարբեր պարլամենտներում ԵԺԿ-ի տարբեր անդամներ կարող են հարց բարձրացնել հայոց ցեղասպանության մասին, հիմք ընդունելով այս բանաձևը։ Դոմինոյի էֆեկտով ցեղասպանության ճանաչման հարցը չեն շղթում նույնիսկ եվրոպացի պարլամենտականները։ Եվրոպայի խորհրդանի պատգամավոր Անդրեյ Կովաչևը չի բացառում, որ ԵԺԿ-ն բանաձևի ընդունումից հետո եվրոպական խորհրդանում նույնպես ճանաչման հնարավորությունը մեծանա։ Ես կարծում եմ, որ մենք պետք է ազնիվ լինենք և ճանաչենք պատմական ճշմարտությունը։ Սա մի հարց է, որը պետք է կրկին լինի Եվրոպական խորհրդարանի օրակարգում ցեղասպանության 100-երորդ տարելիցին ընդառաջ։ Հուսով եմ, որ Եվրոպայի ազգային խորհրդարաններում նույնպես կհետևեն այս բանաձևի օրինակին։ Եվ այսպես ցեղասպանության ճանաչման Եվրոպական բանաձևի հաստատումը նշանակում է, որ ցեղասպանությունը տեսականորեն ճանաչում են Եվրոպայի քրիստոնեա-դեմոկրատական ուժերը, այսինքն ԵԺԿ-ում բանաձևի անցկացումը ոչ թե վերջին քայլ է, այլ ցեղասպանությունը ճանաչելու Եվրոպական նոր մեկնարկ։ Առաջիկայում ազգային ու վերպետական կառույցներում ցեղասպանության բանաձևը կդառնա աքսիոմա։ Զորափարյան Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։